այսօրվա օրերին մարդիկ այնքան սփավված են իրենց գործերով, բնության մասին մոռանում են։ Բայց մենք ժամանակ առ ժամանակ պետք է հիշենք, որ գա բնություն, որ իրոք ինքը մեզ բահում է։ Մի պայմանով, որ մենք գալ իրեն բահենք։ Եվ դրա համար պետք է ժամանակ առ ժամանակ դատախվենք հողով, դատախվենք մեր բնության շնորհքների հետ, այսպես ասած, եւ ինչու՞ չէ, ձար դնգենք, որովհետեւ յուրաքանչյուր ձար ինքը ստեղծում է մաքուր օդ, ստեղծում է հույս, ստեղծում է հավատքի հանդեպ աբական եւ ստեղծում է այն կապը մեր հաջորդող սերունդների հետ, որ իրենք կշարունակեն, կստանան, այսպես ասած, մաքուր միջավայր եւ իրենք իրենց հերթով կշարունակեն այդ ճանապարհը։ Դա է իմաստը, դա է պատկամը ծառադունգի։ Այնուամենայնիվ, ընդհանրապես մենք չպիտի մոռանանք բնությունը եւ միշտ պետք է մարդ ու բնություն այդ կապը հաստատված մնա եւ ավելի ու ավելի ամրանա օրերի ընթացքում։ Ինչ եմ կարևորում այս տարածքի ծառատունգը, որովհետեւ դեռ խորհրդային միության փլուզումից հետո այդտեղ բավականաչափ շատ ծառահատումներ ա եղել եւ այս տարածքը բաց թողի վիճակեր, փորձում ենք այդ տարիների վնասը այս պահի վերականգնել, կարծում եմ այսօրվա տնկած ծառերը եւս մեկ անգամ կրկնեմ, պարոն Երիկյանի հասակից ցածր չեն լինի, իմ բեղերից էլ քիչ շուգեր չեն տալու։ Արդեն 8000 հեկտար տարածք է պահպանվում շուրջ 6 տարվա ընթացքում, որտեղ նաեւ իրականացվում են ուրեմն անտար վերականգնման աշխատանքներ։ Անտար վերականգնման աշխատանքները իրականացվում են հենց այն ծառատեսակներով, որոնք աճում են այս տարածքում, այսինքն տարվա կտրվածքով հավաքվում են սերմերը, եւ 5000 տնկի մոտավորապես ամեն տարի տնկվում է այս տարածքում։ Մենք ասեմ, որ մեր կողմից ça որպես փորձադաշտ այս տարածքը, նաեւ հիդրոգել նյութն է կիրառվում, որը որ տնկիների համար թույլ է տալիս, որ անջրտի տեղերում տնկվում են ծառեր, որոնց խնամքը արդեն շատ հեշտ է դառնում։ Տարեկան եթե 3-4 անձրև է գալիս, արդեն դա բավարարում է, որպեսզի ինքը կարողանա խոնավություն պահել արմատային համակարգի համար եւ ուրեմն աճել այդտեղ։